Քանի Նիկոլ Փաշինյանը կա, մեր երկիրը չի կարող անվտանգ լինել։ Մեր երկիրը օրեցօր կտոր-կտոր հանձնվում է թշնամուն։ Նիկոլ Փաշինյանը թշնամիների կողմից այդտեղ գործ ուղված շպիոնա, ուրիշ ոչ մի բան, գործակալ, այդ կարող եմ ասել։ Նիկոլ Փաշինյանի հետ մենք անվտանգ երկիր, մենք ընդհանրապես երկիր չենք ունենալու, մենք ընդհանրապես անկախություն, պետականություն չենք ունենալու։ Ինձ որ այդքան է կապ չունի իր արձակուրդ լինելը։ Կարծում եմ իր դավադրությունը ինքը կարող է հերահար ձևով էլ կատարել։ Համնայն դեպս առաջ ավելի անվտանգ է, ինքան հիմա։ Ոչ նա, ոչ նա, ճիշտ ասած, ես իրան չեմ ընդունել, չեմ էլ ընդունելու։ Աշխատում է ավելի շուտ։ Երբ աշխատում է։ Գոհեք Նիկոլ Փաշինյան։ Այո։ Ինչ արել, որ գոհեք այս 6 տարիների ընթացքում, ինչ լավ բան է արել։ Առաջադիմություն կա։ Ինչ, ինչու՞ն կա։ Ամեն ինչում։ Դա անվտանգության հետ բացասական կապ չունի։ Իսկ ինչի հետ կապ ունի։ Վարչապետի հանգստի հետ կապ ունի դա։ Անվտանգությունը ի՞նչ կապ ունի վարչապետը արձակուրդի մեջ, թե Պալիբոմը ինքը աշխատանքի մեջ է, երբ որ արձակուրդի մեջ է նաև։ Նույնը նա։ Երկու դեպքում էլ անվտանգ է։ Անվտանգ է։ Երբ որ աշխատում է։ Ոյ, չեմ կարող ասեմ ճիշտ ասած։ Արձակուրդի ժամանակ էլ ինձ աշխատում է։ Այսինքն իր գործը անում է, կարծում եմ, չգիտեմ։ Մեկ ասում է Նիկոլ Փաշինյանը, մեկ ուրիշ բան ասում, մեկ ուրիշ բան ասում։ Իսկ դուք ինչ կարծիք ունեք։ Ես էլ յուրս Նիկոլ Փաշինյանը սիրում եմ, չգիտեմ։ Մեղքս է գալի ավելի շատ։ Ես իմ հետ որ հալածում են այս կողմից, եթե Փաշինյանը չնստես, մեկ ուրիշ ինչ անելու արևաս, նույն բանն է։ Եղելա բանը, Քոչայրանը եղելա, այն եղելա, այն եկելա, եկելա հասելա հիմա սրան։ Սրանից հետո մեկ ուրիշը նստի, ինչ որ մի բան պետք է փոխի։ Հա, արևաս։ Ինձ էլ ձեր մեղքը կգա։ Դե միայն Նիկոլ Փաշինյանը։ Մենակ Նիկոլ Փաշինյանը, որ մեղքս կա տալիս։ Հալածում են շատ։ Երբ է Հայաստանն ավելի անվտանգ, երբ Նիկոլ Փաշինյանը արձակուրդում է, թե երբ աշխատում է։ Եթե Նիկոլ Փաշինյանը այսօրվա դրությամբ իշխանությանը դնշանակում է, որ մենք շխիստ վտանգված ենք, ամեն վարկյան պայթյունի վրա ենք, ռումբի վրա ենք,